Parevtes Aramidian Haystani Pedagan Herustadesutyan yeteri lurelu hertagan togargumne aisor yeterov Ishadak Leonid Askaltiani Vudru India aracharge hayrutem gadarvats tsegasmanutyan masin Turkiye nakhagahi haydararutyune tadabardelu veraperial Hunastani Evromiyutenen gbaghanche bajamitsner girarel Turkiyotem Amerikan Miatsial nahankere chi tsanganar baderazmghel Iranitem Bombeyo Mudize Turkiye vargani shichetsere minche B1 patsasagan Tbilisi meç tegi unetsere dolma 2019 mrcuit paradona Diklanagerde Aremdian Hayastani sheramakorzutyan getron Harkeli hayrinagitsner hunisi 21-in jamu 11 anskesin mashtotsi ev khorenatsi pogotsneru khachmerugin Leonid Askaltiani hushartsanin mot tegi pidi unena badvo ararogutyun vorpes harkanki durk mer heros hramanadari zohvelu orvan hishadagin Հոլանդայի խորհրդարանի ստորին բալադի քննարկումները հյուսիսային Աֆրիկայի եւ միջնարևելքի մեջ ներգայրավիճակի մասին համար 263 Նախաձեռնող անդամ խումբերու առաջարկներ առաջարկվել է 2019 թվականի հունիսի 6-ին բալադի քննարկումները լսել է ԵԹԿ հաշվի առնելով որ ապրիլի 24-ը հայրութեմ գադարված ցեղասպանության հիշադակի օրն է Թուրքիա նախագահ Էրդողանը հայրութեմ գադարված ցեղասպանությունը անվանել է իմաստավորված եւ բարդատրված միջոց, քանի որ հայկական զինված խմբավորումները գսպաննային մահմեդականները։ Սա այն բանի ապացույցն է, որ Թուրքիան այժմ ալ գհրաժարի ընդունել սեփական պատմությունը, հաշվի առնելով որ ստորին բալադը ընդուներ է հայրութեմ գադարված ցեղասպանությունը, իսկ 16/2018 թվականի պատգամավոր Ռուվեդի առաջարկով զայն ընդուներ է միացային Գարավարության հանձնարարերը հետևողականորեն ընդգրկել հայրութեմ գադարված ցեղասպանության ընդունումը Թուրքիա հետ երկխոսություններուն։ Իր հագրգանք արդահայտելով Թուրքիա նախագահի վերջին արդահայտություններուն վերաբերյալ ստորին բալադը գարավարությունեն կխնդրի ընդգծել այս որոշումները եւ հաղորդել թուրքական գարավարության։ Արևմտյան Հայաստանի նախագահան ու գարավարությունը հաշվի գարնեն Հոլանդայի խորհրդարանի այս փանացևը, որ գտադաբարտե Էրդողանի հայտարարությունը, որով անոչ միայն ընդունի երիտ թուրքերու կատարած ցեղասպանությունը, այլև կհիմնավորե այն հանցակործության շարժարիտները։ Հունաստանի վարչապետ Ալեքսիս Ցիպրասի Եվրոմիության գոչերը Թուրքիա թեմ բաժամիջոցներ գիրարելու։ Մամուրի ասուլիսի ժամանակ Ցիպրաս նսեր է Եվրոմիության կակատնաժողովեն առաջ մեն Կիպրոսի նախագահ Նիկաս Անաստասիադիսի հետ եկան համացայնության։ Եթե արձանագրվի, որ Թուրքիան հրադաման աշխատանքներ կկատարի Կիպրոսի բացառիկ տնտեսական կոդի դարածքին, ապա թող Թուրքիա թեմ համապատասխան միջոցներ ձեռնարկեն, ընդհուպ մինչև բաժամիջոցներ։ Եթե Հունաստանի եւ Կիպրոսի ինքնիշխանության իրավունքները ոտնահարվին, ապա այդ անպատասխան չի մնար։ Ավելի վաղ թրկական Ֆաթիհ 1 հորադիչ նավն արդեն սկսել է հորադման աշխատանքները Կիպրոսի արևմուտքին։ Նշենք, որ թրկական կողմի բնդման բացառիկ տնտեսական կոդի հիշյալ տարածքը միայն Հունաստանին չի պատկանիր, եւ Թուրքիան ու հյուսիսային Կիպրոսի ինքնահռչակ հանրապետությունը հավասարապես իրավունք ունին օգտվելու այդ չրային տարածքի բնական բաշարներեն։ News.am-ի փոխանցման փաստեր մասին հայտարարել է Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Բոմբեյոն։ Fox News Sunday-ին դված հարցազրույցին Բոմբեյոն նշել է, որ նախագահ Դոնալդ Թրամփը ըրեր է հնարավոր ամեն բան պատերազմին խուսափելու համար։ Մենք պատերազմ չենք ցանկանար, ընդ որում ան նշել է, որ Ուաշինգտոնը գերաշխավորեն նավակնացության համար գենցական կարևորություն ունեցող շրջաններեն ազատ տեղաշարժը։ Մենք կցերնարգենք թիմանակիտական եւ այլ բոլոր անհրաժեշտ գործողությունները ադոր հասնելու համար։ Moody's Investor Service միջազգային չափանիշային գործակալությունը Թուրքիո Էմիդենդի երկարաժամկետ վարկանիշը փակեցուցել է 1 աստիճանով BA3-ն մինչև B1 վերանիշային վերաբերյալ գանխադեսումը բացասական է։ Այսօր մասին գեղեցնի Armen Press-ը ըստված է գործակալության հաղորդակցության մեջ։ Moody's-ը գտնե որ Թուրքիո ինստիտուցիոնալ գայունության եւ քաղաքականության արդյունավետության բնակավարներ ներս կդարված բացասական փոփոխությունները ջնշում կգործադրեն ներթրողներու վստահության վրա։ Թուրքիա դանդեսությունը անցյալ տարի աճերը ընդամենը 2.6%-ով, ինչը անոր նվազագույն ցուցանիշը դարձրել է վերջին 10 տարվա ընթացքին, իսկ համախառն ներքին արդյունքը բնակչության 1/5-ին հաշվով նույնիսկ 5-ը է։ Վերջին 15 տարվա ընթացքին բարձրանիշ դարձրել է անցյալ տարվա քնաճի մակարդակը, ավելցել է գործազրկությունը հաղորդերերի անովոստին։ Վրաստանի մեջ Հայաստանի տեսմանության լրատվական ծառայության ընդգրեգացնեմ, որ հունիսի 16-ին Վրաստանի հայկանանց Շուշանիկ Միության նախաձեռնությամբ եւ Վիրահայոց Թեմի առաջ նորթարանի հովանավորությամբ Թիբլիսի Սուրբ Գևորգ եկեղեցիի փագին մեջ դեղի ունեցել է դոլմա 2019 մրցույթ պարադոնը, որում մասնակցել է նաեւ Վրաստանի մեջ Հայաստանի Հանրապետության տեսմանության ողջ անձնակազմը տեսմանի գլխավորությամբ։ Արդեն բարի ավանդույթ դարձել է Վրաստանի մեջ աշխային մյուսարժեքներուն հետ միասին ներկայացնել նաև հայկական խոհանոցը իր բազմազանությամբ, որոնք հայոց բազմաթարյա մշակույթի անբաժանելի մասը կազմեն։
Դոդմա 2019-ը փառատոնը գուղեկցվեր նաև երկի ու բարի գտարումներով։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերդի շրջանին 8 տարի առաջ կյանքի կոչված Մեդաքսաթելի արդատրության նախագիծին շրջանը դարձավ Մեդաքսի արդատրության կետրոն։ Թեր Օսմանյան ժամանակաշրջանին դիքրանագերդի քուլպկավարի մեջ աշխուժ եղած է շերմակորձությունը, որն այստեղ 8 տարի առաջ գրգին աշխուժացավ։ Մեդաքսի բիզնեսներն ստացված բաժոժները արդատրամասի մեջ հադուկ մշակմամբ կվերածվին Մեդաքսաթելերու, այնուհետև այդ թելերով կորքեր կգործեն գամալ կվերածեն Մեդաքսե մանվածքներու։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզի ներկայացնենք Սմբատ Խալաթյան և Լուսինե Միրզախանյանի կատարողությամբ «Ինչ կոնին հեքին» ստեղծագործությունը։ Բաղկան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բարձրագույն գայքեր չեն։ Մնացեք խաղությամբ։